քանի որ խոստացել էի, որ այս ֆորմատով դիմելու եմ այն մարդկանց, ովքեր իրենց աջակցությունն են հայտնում պարոն Ծառուկյանին, ցանկանում եմ տեղեկացնել, որ այսօր 11:30 դեղատան 3 հասցեում գտնվող Պեկի քննչական կոմիտեում հարցաքննվելու է պարոն Ծառուկյանը, ու ես հենց հիմա ուղևորվում եմ այնտեղ նաև ֆիզիկապես իմ աջակցությունը պարոն Ծառուկյանին հայտնելու։ Ամենաառաջինը Գագիկ Ծառուկյան հայ մարդուն, ում հանդեպ ամենավերջին անարդարությունն է տեղի ունենում հիմա, հետո ազգի բարերարին, թիմի առաջնորդին։ Եթե կան մարդիկ, ովքեր ցանկություն ունեն միանալու մեզ, հասկանում եմ, որ բավականին քիչ ժամանակ կա, բայց ես ինքս էլ նոր եմ իմացել։ Եթե կլինեն մարդիկ, ովքեր կմիանան, ուրախ կլինեմ ձեզ տեսնել այնտեղ։ Մինչև խոսքիս բուն մասին, այն է Հայաստանի Հանրապետության սահմանների, կարելի ասել, ողջ երկայնքով տեղի ունեցող այլանդակությունների մասին խոսելը, ուզում եմ բարձրաձայն մի քանի մտքեր ուղղել Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ։ Տարի-տարիուկես առաջ Ծառուկյան Գագիկը իր ինտերվյուներից մեկում հայտարարեց, որ պիտի դուրս գան քաղաքականությունից այն մարդիկ, ովքեր նախկինում զբաղվել են քաղաքականության, բարձր պաշտոններ են զբաղեցրել, ես մոտավորապես եմ մեջբերում, այսինքն քաղաքականության մեջ գտնված 5 գվարդիայի ներկայացուցիչները պիտի քաղաքականությունից դուրս գան։ Եվ ճիշտ էր ասում։ Նա ասում էր, որ տեղը պետք է զիջեն նոր դեմքերին։ Այդ խոսքից անցնում է մի քանի ամիս եւ Ծառուկյան Գագիկը որոշում է մտնել քաղաքականություն, այդ քաղաքականության շրջած էջը նորից վերաբացել եւ մասնակցել ընտրություններին։ Հիմա հարց է առաջանում, ում հորդորով, ինչ տեղի ունեցավ երկրում, որը ստիպեց Գագիկ Ծառուկյանին մասնակցել ընտրություններին։ Չէ՞ որ այդ հայտարարության ժամանակ վիճակը այնպիսին էր, ինչպիսին է, ինչ էր փոխվել, կամ ում հորդորով Ծառուկյան Գագիկը որոշեց մասնակցել ընտրություններին։ Ծառուկյան Գագիկը իշխանությունների հետ ձեռք-ձեռքի տված քանդում էր առաքելական եկեղեցին, նրա խախտելով նրա դարավոր ավանդույթները, ժամանակ կգա, հարգելի բարեկամներ, Նիկոլ Փաշինյանի արածը ավելի մեղմ կթվա, քան թե այն, ինչ արեց Գագիկ Ծառուկյանը, ոտնահարելով եկեղեցու ավանդույթները, ոտնահարելով եւ առամարելով առաքելական եկեղեցու բարձր դասի մի քանի անգամ եղած հայտարարությունները տեղադրում էր Հիսուս Քրիստոսի արձանը։ Ոչ մի խնդիր կարծես թե իշխանությունների հետ չուներ, փարավոնում տեղի էր ունենում պատերազմի պատճառ մանկլավիկներից մեկի հարսանյաց արարողությունը, Գագիկ Ծառուկյանի որդին բարեհաջող խուսափում էր զինվորական ծառայությունից եւ սա կարելի է երկար շարունակել, այս ամենը կարելի է երկար շարունակել։ Ում հորդորով որոշեց մասնակցել Գագիկ Ծառուկյանը ընտրություններին։ Իմ կարծիքով ճիշտ կլինի այնուամենայնիվ թեկուզ բանտից ինքը պատասխանի այս հարցին։ Արդյոք Սերժ Սարգսյանի հորդորով է ինքը որոշել մասնակցել ընտրություններին։ Մինչև ընտրությունների մասնակցությունը արդյոք ինքը ունեցել է պայմանավորվածություն Նիկոլ Փաշինյանի հետ, որ չի մասնակցելու քաղաքական գործընթացներին։ Ճիշտ կլինի անկեղծանա։ Բոլորդ ասում եք 70 տարեկան մարդ է, 70 տարեկան մարդ է։ Ճիշտ կլինի 70 տարեկան մարդ այս հարցերին պատասխանի։ 70 տարեկան ցանկացած մարդ մոտենում է կյանքի ծերին։ Ճիշտ կլինի կյանքի ծերին մոտեցած Գագիկ Ծառուկյանը այնուամենայնիվ պատասխանի, թե ինչ հարաբերությունների մեջ է գտնվել Նիկոլ Փաշինյանի հետ, թե ինչ հարաբերությունների մեջ է գտնվել Սերժ Սարգսյանի հետ։ Ճիշտ կլինի Գագիկ Ծառուկյանը պատասխանի, թե ինչու, ում հորդորով, ում պատվերով էր քանդում առաքելական եկեղեցու ավանդույթները,
ոտնարում ավանդույթները, քանդում եկեղեցին, արդյոք դա կապ է ունեցել Սերժի հետ, արդյոք այդ հրահանգը եկել էր Վատիկանից, ճիշտ կլինի պատասխանի Գագիկ Ծառուկյանը, արդյոք իր բենզալցակայանները, գազալցակայանները 22-23 թվականին 27-30 գազալցակայան եթե չեմ սխալվում, վաճառել է Արայիկ Հարությունյանին, Արցախի Հանրապետության նախկին նախագահին, մոտավորապես $1 միլիարդ, ճիշտ կլինի Գագիկ Ծառուկյանը պատասխանի, արդյոք Արցախյան ողբերգությունից հետո $12 միլիոն է հատկացվել իրեն, իբրև թե ինքը Արցախից իրեն է հատկացվել իբրև կոմպենսացում, իբրև թե ինքը ունեցել է Ջաբրայելում $12 միլիոն սպիրտ եւ դրա դիմաց նաեւ տեղի ունեցել տրակտորի ինչ-որ խանութ ունի, խանութը դրա դիմաց ինքը տվել է բնականաբար խանութն արժեցել ավելի քիչ, տվել է Արայիկ Հարությունյանին, ճիշտ է, այն գրանցվել է Կարեն Շահրամանյանի անունով, այս շարքը կարելի է երկար թվել, այնուամենայնիվ այս ամենի մասին պիտի խոսվի, պիտի բարձրաձայնվի եւ ակնկալվի, որ Գագիկ Ծառուկյանը պատասխանի այս հարցերին, բայց գլխավոր հարցը մնում է հետեւյալը. ում հորդորով է նա որոշել մասնակցել ընտրություններին, եթե ոչ մեկը չի հորդորել, ապա թող պատասխանի ինչ էր փոխվել Հայաստանում այն օրվանից սկսած, երբ ինքը հայտարարեց, որ պետք է դուրս գա քաղաքականությունից, ինչ էր փոխվել։ Ստաբիլ վատ է Հայաստանի Հանրապետությունում, հարգելի բարեկամներ, ինչպես որ վատ էր, այդպես էլ վատ է։ Հիմա Հայաստանի Հանրապետության հյուսիս-արևելքում, հարգելի բարեկամներ, դուք գիտեք, որ 24 թվականին հյուսիս-արևելյան հատվածը բնակիչը քանդվեց, ուղղակի մինապատ տարածքները ականազերծվեցին, իմիջիայլոց մենք ապրում ենք մի այնպիսի երկրում, որտեղ ականապատողները իրենց կյանքը վտանգի տակ դնելով ականապատող աֆիցերները մի կերպ գոյատևում են, այսինքն երկիրը պաշտպանածները, անվտանգությունը ավելացրածները մի կերպ են գոյատևում, մարդիկ, ովքեր նաև իրենց այդ գործողությունների ընթացքում կորցրել են իրենց ընկեր զինվորներին։ Բայց այն ստահակները, ովքեր իրականացնում են ականազերծում, դավադիր ականազերծում, դառնում են գեներալ եւ հերոսներ։ Այսպիսի բաների պատճառով է, որ ես ասում եմ, մենք ապրում ենք մորալ օրենքների զուրկ պետության մեջ, մոզանոցում։ Ասա է պատճառներից մեկը, որ ես ասում եմ, մենք ապրում ենք բարոյական զուրկ, բարոյականությունից զուրկ պետությունում, մարդկանց իշխանության ներքո, այսինքն բոզանոցում, ես սրատակ չեմ դնում սեռական կոմպոնենտ այս խոսքի մեջ, նկատի ունեմ բարոյականությունը տոտալ խախտված է։ Ուրեմն Հայաստանի հյուսիս-արևելյան հատվածը, հարգելի բարեկամներ, այդ բնակիչը քանդվեց, ինչից հետո, երբ Արայիկ Հարությունյանը հարցազրույց տվեց ադրբեջանական ԶԼՄ-ներին եւ ադրբեջանցիները հայտարարեցին, որ մարտի վերջ պիտի այդ հարցազրույցը հրապարակեն եւ դրանից անմիջապես հետո ստեղծվեց Հայաստանի Հանրապետության իշխանությունների, մասնավորապես ԱԱԾ-ի կողմից գեներացվեց Բագրատ Սրբազան շոուն եւ դա էլ ֆոն հանդիսացավ տվյալ բնագիծը քանդելու համար։ Հայաստանում, հարգելի բարեկամներ, մշտապես ինչ որ դարակազմիկ, այսպես ասած, երբ իրադարձություններ են տեղի ունենում, բան պետք է խորդել, մշտապես դրա ֆոնին գեներացվում են ինչ որ շարժումներ, պարտադիր։ Եվ ամեն անգամ կամ համարյա ամեն անգամ այդ շարժումները գեներացվում է իշխանությունների իսկ կողմից ազգային անվտանգության ծառայության միջոցով։ Սա հյուսիս-արևելյան հատվածը։ Հայաստանի Հանրապետության հյուսիս-արևմտյան հատվածում, հարգելի բարեկամներ, նախկին վարչապետներից մեկը այնքան է շահագործել Արաքսի հովիտը, այնքան է փորել, որ պայմանավորվածություն կա, որ
հայ-թուրքական սահմանը բաժանում է Արաքս գետը, որ գետը փոխել է իր հունը, հսկայական տարածքային վնասներ պատճառելով Հայաստանի Հանրապետությանը, խոսք է գնում մոտավորապես 400 հեկտարի մասին։ Տեսնում եք հյուսիս-արևելյան հատվածում բնագիծը ինչպես քանդվեց, տեսնում եք հյուսիս-արևմտյան հատվածում ինչեր են տեղի ունենում, հարգելի բարեկամներ։ Իմ ունեցած տվյալներով նույնիսկ Հայաստանի կառավարությունը դիմել է Թուրքիայի կառավարությանը հարցը լուծելու համար, ինչին ի պատասխան Թուրքիայի կառավարությունը ոսկեղենիկ ներկա իշխանությունների հայերենով ասած, ժամանակակից հայերենով ասած, սիկտիր է արել Հայաստանի կառավարությանը եւ ճիշտ է արել։ Սա հյուսիս-արևմուտք։ Գանք հարավ, հարգելի բարեկամներ։ Հարավ-արևելյան հատվածում, հարգելի բարեկամներ, բազմաթիվ օկուպացված բազմաթիվ տարածքներ կան, Գորիս-Կապա ճանապարհահատվածի մի մասն է օկուպացված, բայց ամենամեծ ողբերգությունը Սև լճին հալող դիրքերն են, որտեղ հայ զինվորները հասնում են ծառայության վայր, անցնելով ադրբեջանական զննության, հսկողության, ստորացման միջոցով։ Հարյուրավոր օֆիցերներ, զինվորներ գտնվում են այդ հատվածում, որտեղ կա նաև երկու դիրք։ Ինձ սրա մասին շատ եմ խոսել, պատմում եմ, որ նույնիսկ այդ զննությունը տեղի ունենում ձեռքերը վեր բարձրացված, երբեմն փայտով հարվածում են, զննում են նույնիսկ հացի մեքենան, սա տեղի է ունենում մեր բոլորի աչքի առաջ պարլամենտի ուղիղ վերահսկողության ներքո եւ այս հարցերի վերաբերյալ հիմնականում լրագրողները պահում են լռություն։ Այս հարցը սկսեց շրջանառվել միայն հանրային տիրույթում սկսեց շրջանառվել միայն այն բանից հետո, երբ հրապարակվեց, բազմաթիվ մարդիկ իմացան եւ ստիպված նաեւ լրագրողները հարցում արեցին Պաշտպանության նախարարությանը, որը չհերքեց ըստ էության, իսկ Պաշտպանության նախարար Պապիկյան Սուրիկը ասաց, որ դե այո, այդպիսի հատվածներ կան, բայց զննություն տեղի չի ունենում, հայ զինվորները անցնում են ադրբեջանցիների դիրքերի, մեր տարածքում գտնվող տեղակայված դիրքերի միջոցով ադրբեջանցիները ուղղակի թույլ են տալիս, առանց զննելու։ Սա հարավ-արևելյան հատվածը, հարգելի բարեկամներ, իմիջայլոց այն մարդիկ, ովքեր ինձ հիմա դիտում են եւ այսպես տարակուսում են, իմացեք վաղը մյուս օրը այդ հատվածում կարող են հայտնվել փաստացի պատանդարության մեջ, կարող են հայտնվել հենց ձեր բարեկամները, ձեր հարազատները, ձեր ամուսինները, ձեր զավակները, կամ հենց դուք։ Ասում է, նկարում են զինվորներին, միայն դրանից հետո են թույլ տալիս, որպեսզի մտնեն այդ դիրքեր, ուղարկելով հրամանատարային դիտարկման կենտրոն նկարները եւ հետո նաեւ նույնը դուրս գալուց նկարում են ադրբեջանցիները, ուղարկում են հրամանատարային դիտարկման կենտրոն եւ հետո դրական վիզայից միայն հետո թույլ են տալիս համապատասխան թույլտվությունից հետո թողնում են, որպեսզի հայ զինվորները դուրս գան այդ դիրքերից։ Հայաստանի Հանրապետության հարավ-արևելյան հատված։ Հայաստանի Հանրապետության հարավային եւ հարավ-արևմտյան հատվածում եւս հարգելի բարեկամներ տեղի են ունենում հետաքրքիր ողբերգական իրադարձություններ։ Նախ պիտի ասեմ, որ Նախիջևանի հյուսիսային հատվածում ադրբեջանցիները 2018 թվականի վերջ բարելավեցին իրենց դիրքերը 11000 հեկտարով, այսինքն 11000 հեկտար ադրբեջանցիները առաջ եկան այդ հատվածում, հարգելի բարեկամներ, սա տեղի է ունեցել 2018 թվականի երկրորդ կեսում։ Հիշում եք 2018 թվականի երկրորդ կեսում Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ինչ իրավիճակ էր։ Տեղի էր ունեցել Սերժիկը բեմականացրել էր Թավշյա ոչ բռնի հեղափոխությունը։ Իշխանությունը հանձնել էր Նիկոլ Փաշինյանին կամ իշխանության հանձնման իմիտացիա էր արել Նիկոլ Փաշինյանին եւ պարլամենտում մեծամասնություն էր կազմում հենց Սերժիկ Սարգսյանի ՀՀԿ խմբակցությունը։ 11000 հեկտար Սերժիկ Սարգսյանի փաստացի իշխանության ժամանակ ՀՀԿ-ի պարլամենտում
մեծամասնության ժամանակ ադրբեջանցիները 11,000 հեկտար առաջ են եկել Նախիջևանի հատվածում։ Հիմա որ դոշ են պատրում այդ ստահակները, ուռապատրիոտները, ցույց կտաք ինձ այս այլանդակության վերաբերյալ պարլամենտում սրանց ելույթները։ Իրենք են վերահսկում, ես էլի պիտի ասեմ, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, ոչ միայն Հայաստանի Հանրապետության, բոլոր երկրների, բոլոր հանրապետությունների սահմանադրություններով պարլամենտին վերապահված է որոշակի վերահսկողական ֆունկցիաներ կառավարության գործունեության նկատմամբ, սա ամրագրված է նաև մեր մոտ սահմանադրության մեջ։ Հիմա այս այլանդակությունը տեղի ունեցել ՀԿ-ի ուղիղ վերահսկողության ներքո 11,000 հեկտար, հարգելի բարեկամներ։ Այն Շարմազանովները, բաները, Շուշան Պետրոսյան, բան, ազգային երկեր, որ երգում են, Արցախը, հողը, բանը, ձեր ժամանակ է տեղի ունեցել։ Սվոլոչներ։ Ցույց կտաք ձեր ելույթները։ Այո, անմիջական պատասխանատուն Հայաստանի Հանրապետության կառավարությունն է, բայց ձեր վերահսկողության տակ է գործել Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Դուք պարլամենտում ունեցել եք մեծամասնություն եւ դուք նաեւ գլուխ եք գովում, ասում եք Նիկոլը ինչու է ուզում արտահերթ ընտրությունների գնալ, չէ՞ որ ինչ նախագիծ բերում է, մենք կողմ ենք քվեարկում նախագծին։ Դուք սրա համար գլուխ եք գովում։ Սա օգտագործում եք որպես փաստարկ նոր ընտրություններ չլինելու համար, չէ՞։ Պարլամենտական մեծամասնության ներկայացուցիչներ։ Հիմա ամենասարսափելին, հարգելի բարեկամներ, երբ Երևանից գնում է Սյունիք, հյուսիս-հարավ ճանապարհահատվածի մի մասը անցնում է Տիգրանաշեն երասխ հարող հատվածներով։ Ուրեմն Երևանից Սյունիք սա վերաբերվում է քաղաքացիական մեքենաներին։ Բայց երբ Երևանից Սյունիք է գնում, այսինքն ռազմական մեքենաներ, բանակը սպասարկող մեքենաներ, հարգելի բարեկամներ, ադրբեջանցիները թույլ չեն տալիս, որ հյուսիս-հարավ ճանապարհահատվածով անցնի եւ այնտեղ Մղճան գյուղի մոտ մի հատված կա, որտեղից դառնում են այդ մեքենաները եւ հարյուրավոր կիլոմետրեր քարքարոտ սարերով եւ ձորերով անցնող մի ճանապարհահատված կա եւ միայն այդ ճանապարհահատվածի միջոցով է կարողանում են անցնել բանակը սպասարկող մեր մեքենաները։ Այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում ադրբեջանցիներն են որոշում բանակը սպասարկող մեքենաները ինչ ճանապարհով պիտի անցնեն կամ ինչ ճանապարհատվածով պիտի չանցնեն։ Սա էլ Փաշինյան Նիկոլի ինքնիշխանությունը։ Այդ Մղճանի հատվածում, որտեղ շրջադարձ են անում բանակին սպասարկող բանակային մեքենաները, հարգելի բարեկամներ, դրված են այսինքն կամերաներ, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գենշտաբի պետ Ղարաբաղցի Էդուարդ Ասրյանի ուղիղ աչքի առաջ։ Հատուկ եմ նշում Ղարաբաղցի, են որ ասում են Ղարաբաղցիները կռվող էին, հայաստանցիները ոչ։ Տասնյակ բարձր պաշտոններ զբաղեցնող Ղարաբաղցի ստահակներ կան, ովքեր Արցախը խուրդելուց հետո ներողություն եմ խնդրում այս ձևակերպման համար, Արցախը լուծարել են։ Հայերը Արցախը լուծարել են, հիմա Հայաստանի Հանրապետությունում զբաղեցնում են բարձրագույն պաշտոններ։ Կամո Վարդանյան, Էդուարդ Ասրյան, Արմեն Գրիգորյան, այս մարդկանց թիվը հարյուրներ է։ Հարյուրավոր Ղարաբաղցիներ են մասնակցել Արցախը լուծարելու գործընթացին, կպցրել մեծ գումարներ եւ հիմա Հայաստանի Հանրապետությունում կամ զբաղվում են խոշոր տենդերներով, միլիարդավոր դրամներ են քերում բյուջեից կամ զբաղեցնում են բարձր պաշտոններ։ Ղարաբաղցիները Սերգեյ Արստամյան կա, հարգելի բարեկամներ, Սերգեյ Արստամյան եղել է Շուշիի պատասխանատուն պաշտպանության։ Դուք գիտեք, չգիտեք, բա ինչի պետք է իմանայիք, սրա մասին շատ քիչ է խոսվում։ Սրա մասին հանրային հեռուստաընկերությունում չեն խոսում, սրա մասին 168-ում չեն խոսում։ Եվ այսպես շարունակ։ Եվ գիտեք ինչով է զբաղվում, սրա մի անգամ ասել եմ։
Ինչով է զբաղվում այդ անձնավորությունը։ Շուշիի այդ այսպես կոչված պաշտպանության ժամանակ սա Արգիշտի Քյարամյանի հետ զբաղված է եղել, մի անգամ ասացի, Կենտրոնական բանկը այնտեղ ունեցել է բունկերներ, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի բունկերներից մեկը գտնվել է Շուշիում։ Այդ ընթացքում սա զբաղված եղել բունկերի փողերը Հայաստան բերելով։ Եվ հիմա զբաղեցնում է Քննչական կոմիտեի նախագահի խորհրդականի պաշտոնը, Ղարաբաղցի Սերգեյ Արստամյանը, ամսական աշխատավարձը 1.800.000 դրամ։ Արցախը խուրդելուց առաջ, Արցախը լուծարելուց առաջ Ղարաբաղցի բարձրաստիճան պաշտոնյաները շուկայականից պատիկ անգամ բարձր գնելով վաճառում էին Արցախի հանրապետության վրա, այսինքն Հայաստանի հանրապետության վրա իրենց գույքը։ Բազմաթիվ են եղել այդ պաշտոնյաները, ես նաև անուններ եմ նշել, գեներալներ, քաղաքացիական բարձր պաշտոններ զբաղեցնող, քաղաքական բարձր պաշտոններ զբաղեցնող եւ այլն։ Այն ինչ որ տեղի է ունենում, սա վերաբերում է բոլորիս։ Շատերը մեկ-մեկ ինձ ասում են, խոսելը հեշտ է, խոսելը հեշտ չէ։ Խոսելը որ հեշտ լիներ, այս թեմաների մասին բոլորը կխոսեին։ Դուք մի շփոթեք, հա, խոսելը որ հեշտ լիներ, այս թեմայի մասին կխոսեր Աբրահամ Գասպարյանը։ Խոսելը եթե հեշտ լիներ, այս թեմայի մասին կխոսեր Էդգար Ղազարյանը։ Խոսելը եթե հեշտ լիներ, այս մասին կխոսեր Արամ Վարդևանյանը, եւ այսպես կարելի հազարների անուններ տալ։ Հարգելի բարեկամներ, դուք այսքանը չեք հասկանում, թե ձեզ եք դրել չհասկացողի տեղ։ Խոսելը եթե հեշտ լիներ, սրա մասին կխոսեին դաշնակ մաշնակները։ Բանակից փախած պարտադիր զինվորական ծառայությունից փախած Գառնիկ Դանիելյանը, Իշխան Սաղաթելյանը, Արթուր Խաչատրյանը, Քոչարյանի ամոթ չունեցող զավակը, որ մինչև հիմա ասում է 18 թվականին հեղափոխություն է եղել։ Խոսելը եթե հեշտ լիներ, սրա մասին կխոսեր Քոչարյան Ռոբերտը։ Խոսեին, հարգելի բարեկամներ։ Սաթիկ Սեյրանյանը սրա մասին կխոսեր, եթե հեշտ լիներ խոսելը։ Շարմազանովը սրա մասին կխոսեր, եթե հեշտ լիներ խոսելը։ Չէ, նրանք հեշտ չէ խոսելը։ Որովհետև կա գերնպատակ։ Պետք է տուն պահել։ Պետք է ուսանող պահել արտասահմանում։ Այդ ձեր լափած փողերը պիտի կանգնի մի օր ձեր կոկորդին։ Ձեր փողերը դուք աշխատում եք մարդկանց ֆունդամենտալ իրավունքները ոտնահարելու, մարդկանց մոլորեցնելու, ստորացնելու, սպանել տալու արյան վրա։ Եվ այդ փողերը կանգնելու ձեր կոկորդին, եթե ձեր կոկորդին չկանգնես, կանգնելու ձեր սերունդների կոկորդին է կանգնելու։ Լավ իմացեք, փողը արժեզրկվելու հատկություն ունի։ Փողը արժեզրկվելու հատկություն ունի։ Կյանքն էլ վերջանալու։ Ինչպես ասում էր Բուլգակովի հերոսը, կյանքը վերջանում է, բայց դա կես ողբերգությունն է, որ ողջ ողբերգությունը նրանում է, որ կյանքը վերջանում է հանկարծ։ Ես հուսով եմ մի օր այս հողը կազատվի, հարգելի բարեկամներ։ Ես գիտեմ, որ այս հողը մի օր ազատվելու է Սերժիկից եւ Սերժիկի մանկլավիկներից, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Սերժիկի գլխավոր մանկլավիկը եղել է եւ մնում է Նիկոլ Փաշինյանը։ Մի օր այս հողը ձեզանից ազատվելու է։ Մի օր այս հողը ձեզ սպասարկող բլոգերներից, լրագրողներից, քաղաքական գործիչներից, այդ ստահակներից ազատվելու է։ Սերժ ազատվելու է այս հողը քեզանից։ Մի օր ազատվելու է։ Ես ձեր տիրոջ մերը, երանի այն օրը, երբ հայը կազատվի հայից։ Դա Աստված հայի ձեռքով ազատվի, եթե ոչ թողոտարի ձեռքով ազատվի։ Ես ձեր տիրոջ մերը,